Ավետիք Իսահակյանը, լինելով մտավորական, իրեն երբեք զերծ չի պահել ազգային քաղաքական գործընթացներին մասնակիցը լինելուց, որովհետև այդպիսին էր ժամանակաշրջանը և դա էին պահանջում ազգային խնդիրները։ Նա մարդ էր, ով իր ողջ կենսագրության ընթացքում միշտ մասնակից է եղել ազգային հասարակական կյանքին և նաև ունեցել է կենսագրության այնպիսի դրվագներ, որոնք երկար ժամանակ հայտնի չեն եղել լայն շրջանակներին։ Մարդ, ով նույնիսկ մասնակցություն է ունեցել Նեմեսիս վրիժառուական գործողությունների ծրագրի կազմանը և իրականացմանը, տեղում անձամբ փաստորեն ներկա է եղել և նույնիսկ տարբերակներից մեկի համաձայն, եթե ինչ-որ բան չստացվեր Հելերյանի մոտ, նա պետք է կատարեր այդ վճռական գործողությունը։ Միացէք մեր էջին, իմացէք ավելին մեր պատմության մասին։